լրան կոմիտեի ոսկոնի միստում որոշում եք հասը, որ մենք հրաժարվենք սպիտակ քարտերի, այսպես ասած, օգնությունից, որովհետև էլի պատմական հետայացն է դենք, մենք այսօր այն կարգավիճակում ենք, որ մեր համար արդեն պարզապես մասնակցությունը, ինչպես պետքին ասում, մեր համար արդեն մեղ ասած քիչ է, և այն մարդիկները, որոնք սպոնտենտալ, այսինքն Եվրոպայի աշխարհի առաջնությունների և Բալկանիշային մրցաշարից չեն կարողացել Բալկանիշ վերեն, այստեղ բոլորը սպորտի մարդիկ են, կանելով որ հաստատեմ, որ կյանքում անհնար է, որ ռեյտինգ չգերած մարդը բոլոր մրցաշարերին տեղ չգերած, դա լավ գրուպի անդամից դառնալու մեդալակիր, մեր ասած այդքան իրատեսական չի։